Տաթևի Կադումյանը ամիսներ առաջ որոշում կայացրեց, որ մասնագիտական դաթար է վերցնում և իր ժամանակը տրամադրում է ընտանիքին։ Այս ընթացքում դերասանուհին ամուսնու հետ անընդ մեջ ճամփորդում էր, օրերս էլ տարածվեցին լուրեր, որ Տաթևիկը հղի է։ Եվ ահա, երեք դերասանուհին նոր լուսանկար է հրապարակել, որտեղ նկատվում է, որ ֆիզիոլոգիապես բավական փոխվել է և գիրացել։ Հարկ է նշել, որ Տաթևիկը այն դերասանուհիներից է, ով միշտ մարզվում է և պահում իր գեղեցիկ կազմվածքը, և այս փոփոխությունը միանգամից նկատվում է։ Ինչևէ, առաջարկում ենք դիտել հրապարակումները և մի քանի այլ լուսանկար։